Առաջին անգամ D30 զենքի առաջին օգտագործողը Հայաստանի Հանրապետությունը եղել է 2023 թվականին։ Դրանից առաջ մեր ողջ հրետանին եղել է տո 50 թվի արտադրության, 60 թվի արտադրության։ Էն Սերժը, որ ասում էր 80-ականների զենքեր, ինքը չափազանցնում էր, էդ ինքը իրան ուժեղ տղու տեղ էր դրել, որ ասում էր 80-ականների զենքեր։ Այդ զենքերը իրականում 60-ականների եւ 70-ականների են, եւ նրանք խոսում են, թե բանակ են ժառանգել, նրանք բանակ չեն ժառանգել, նրանք ժառանգել են 50-ականների, 60-ականների, ոչ ըստ էության օգտագործման վերջին ստադիայի մեջ գտնվող զենքերով մի բանակ, որը այլ պետությունները այլևս չօգտագործելու պատճառով շպրտել են Հայաստանի Հանրապետությանը։ Իսկ թե ինչ է բանակը, ինչ է սպառազինությունը, ինչ է տեխնոլոգիան, եկեք եւ մայիսի 28-ին տեսեք Հանրապետության հրապարակում։